Հայաստանում PMI Science գիտահետազոտական կենտրոնն աշխատում է Շվեյցարիայում PMI գիտահետազոտական կենտրոնի Կուբի հետ եւ հետազոտություններ է իրականացնում գիտության տարբեր ոլորտներում։ PMI Science-ի հետազոտողները Հայաստանում աշխատում են մի շարք առաջնային ուղղություններով՝ տվյալագիտություն, տեխնոլոգիաներ, նյութագիտություն, մտավոր սեփականություն եւ նորարարությունների կառավարում։ Բացի գիտական աշխատանքներ իրականացնելուց կենտրոնը որթեգրել է յուրահատուկ մոտեցում Հայաստանում իրականացնելով գիտական եւ կրթական աջակցող ծրագրեր։ PMI Science-ը հանդիսանալով Հայաստանում գիտական եւ տեխնոլոգիական համայնքի մի մասը շահագրգռված է նրա շարունակական զարգացմամբ։ Հենց այս նպատակով էլ կենտրոնի ստեղծման հետ միաժամանակ մեկնարկել ենք էկոհամակարգի զարգացման ուղղված միջոցառումների եւ ծրագրերի մի մեծ շարք։ Էկոհամակարգի զարգացումն ընդգրկուն ծրագիր է բաղկացած Հայաստանում ֆունդամենտալ գիտության աջակցման բազմաշերտ տարերից։ Օրինակ, ժամանակին համահունչ մագիստրոսական ծրագրերի մշակում, հեղինակավոր միջազգային համալսարանների հետ լավագույն ուսանողների ֆինանսավորում, ասպիրանտների աջակցման ծրագիր, համալսարանների ինստիտուտների գիտական թիմերի հետազոտական աշխատանքների աջակցման ծրագիր, բազմաթիվ մասնագիտական տրեյնինգներ եւ միջոցառումներ եւ այլն։ Երևանի պետական համալսարանում գործում է իր տեսակի մեջ առաջին տվյալների գիտությունը բիզնեսում մագիստրոսական ծրագիրը, որը մշակվել է Սան Խոսեի պետական համալսարանի հետ համագործակցությամբ։ 2022 թվականի դրությամբ ծրագիրն ունի շրջանավարտների 4 սերունդ, ու գրեթե բոլորն աշխատում են իրենց մասնագիտությամբ տեղական կամ միջազգային կազմակերպություններում։ Ամեն տարի ծրագրի 10 լավագույն ուսանողները հնարավորություն են ստանում օգտվելու PMI Science գիտահետազոտական կենտրոնի աջակցության ծրագրից, ստանալով ուսման վարձի լիարժեք փոխհատուցում։ Իսկ Սան Խոսեի պետական համալսարանի հետ համագործակցության շնորհիվ ուսանողները հնարավորություն ունեն իրենց ուսումը շարունակել Սիլիկոնյան հովտում, ստանալով 2 դիպլոմ։ Տարբեր բազմակողմ համագործակցությունների միջոցով իրականացնում ենք եւս մեկ շատ հաջող մագիստրոսական ծրագիր, որը գործում է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում։ Այն արդյունաբերական եւ համակարգային ինժեներիայի ոլորտում է։ Այս մագիստրոսական ծրագիրը իրականացնում ենք համագործակցելով Հայաստանի ազգային ինժեներական լաբորատորիաների եւ ԱՄՆ Ռատգերսի համալսարանի հետ։ Իր տեսակի մեջ բացառիկ մագիստրոսական ծրագիր կմեկնարկի այս սեպտեմբերի ամսին Երևանի պետական համալսարանում՝ նյութագիտության ոլորտում։ Այս ծրագրի հաջող իրականացման համար PMI Science-ը նաեւ ֆինանսավորել է նյութագիտության լաբորատորիայի հիմնումը։ Չորս տարվա ընթացքում PMI Science գիտահետազոտական կենտրոնը մագիստրոսական աջակցություն է տրամադրել ավելի քան 100 ուսանողի, ինչպես նաև աջակցել է ավելի քան 40 ասպիրանտի։ Ասպիրանտների աջակցության ծրագիրը լավ մեկնարկային կետ է սկսնագիտնականների համար։ Արդեն 4-րդ տարին է, ինչ Հայաստանի համալսարանների ու հետազոտական ինստիտուտների ասպիրանտները կարող են մասնակցել PMI Science-ի ասպիրանտների աջակցության ծրագրին։ Ծրագիրը նպատակ ունի աջակցել Հայաստանի երիտասարդ գիտնականներին տրամադրել ֆինանսավորում եւ օժանդակություն իրենց հետազոտական գիտական նախագծերի համար։ Գիտնականները հետազոտությունները կատարում են անկախ։ Ասպիրանտների աջակցման ծրագրի շրջանակում հետազոտություններն իրականացվում են մի շարք ուղղություններով, ինչպիսիք են տվյալագիտությունը, նյութագիտությունը, ինժեներիան, փորձարարական ֆիզիկան, մաթեմատիկական մոդելավորումը, սենսորային տեխնոլոգիան եւ այլն։ Ամեն տարի ֆինանսավորվում են 10 ասպիրանտներ ամսական մոտ 360,000 դրամի չափով։ Ես Սոնան եմ, տվյալների գիտությունը բիզնեսում մագիստրոսական ծրագրի առաջին տարվա շրջանավարտներից։ Երբ ծրագիրը թողարկվում էր, շատ քչերը գիտեին թե ծրագրի, թե մասնագիտության մասի։ Այդ ժամանակահատվածում PMI Science-ը, կատարելով խելամիտ ներդրումներ, աջակցում էր ուսանողներին, լավագույն առաջադիմություն ունեցողներին, տրամադրելով կրթաթոշակ, որպեսզի նրանք առավելևս կարողանան կենտրոնանալ իրենց մասնագիտացման վրա։ 2 տարի հետո աշխատանքի անցելով Philip Morris ընկերությունում, ես պարզեցի, որ իմ ուղին մինչև աշխատանքի տեղավորվելը ավելի վաղ էր սկսել Philip Morris-ի հետ, քան բուն գործի անցնելը։ PMI Science-ի գլխավոր առավելությունը կայանում է նրանում, որ նա կատարում է ներդրումներ մարդկային կապիտալում, որը ամենախելամիտն ու մնայունն է։ Ես Հասմիկ Նեմրոստոմյան, աշխատում եմ Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիայում, մասնակցել եմ ասպիրանտների աջակցման ծրագրին եւ հաղթել եմ, ճիշտ ասած, տեղյակ չէի այս մրցույթի մասին, շատ անսպասելի տեղեկացա, երբ PMI Science-ի ներկայացուցիչը եկել էր մեր ինստիտուտ ներկայացնելու ծրագիրը, եւ իր ներկայացնելուց հետո շատ խոստումնալից էր, ես շատ ոգևորվեցի եւ զուտ հետաքրքիր էր իմ ասպիրանտական թեման ինչ տեսակ է եւ կհաղթեմ թե ոչ, անսպասելի հաղթեցի,
Շատ ուրախ եմ եւ շատ ոգևորված եմ, որ նման ծրագրեր կան Հայաստանում, քանի որ ինչպես տեղյակ ենք բոլորս, ասպիրանտների մեծ մասը նամանավանդ գիտության, ես գիտության ոլորտով եմ, Հայաստանից դուրս են գնում, որպեսզի պաշտպանեն եւ այլ ծրագրերի միջոցով նույնիսկ իդ չեն գալիս, այսինքն մնում են արդ երկրում, իսկ սա շատ մեծ հնարավորություն է, որպեսզի ասպիրանտները մոտիվացվեն եւ մնան Հայաստանում եւ զբաղվեն գիտությամբ Հայաստանում։ Ծրագրին ծանոթացել եմ գիտական ղեկավարից միջոցով դեռ նախանցած տարի, երկու անգամ եմ դիմել, երկրորդից նոր ներառվել եմ ծրագրի մեջ։ Հիմնական ազդեցությունը պատասխանատվության եւ մոտիվացիայի բարձրացումն է, անխոս ֆինանսական աջակցությունը եւ նաեւ նոր հնարավորությունների եւ ծանոթությունների ստեղծումը։ Ազդեցությունը բացի տպագրված հոդվածներից շուտով նաեւ տեսանելի կլինի ատենախոսության պաշտպանության միջոցով։ Ծրագրի մասին իմացա այստեղի կենտրոնից, հենց այն ժամանակ, երբ որոշել էի, որ մասնագիտացումս փոխեմ ու աշխատանք գտնեմ հենց տվյալագիտության ոլորտում։ Դիմեցի, ընդունվեցի ու երկու տարիների ընթացքում սովորեցի բոլոր այն բազային ու արդիական գիտելիքները, որոնք որ պետք են այժմ տվյալ ոլորտում աշխատանք գտնելու համար։ Այժմ աշխատում եմ որպես մեքենայական ուսուցման մասնագետ Smartclick-ում եւ դասավանդում եմ Երևանի Պետական Համալսարանի նույն ծրագրում որպես խորհրդուսուցման դասախոս։ PMI Science-ի կողմից համաֆինանսավորվող Data Engineering-ի վերապրոֆիլավորման դասընթացի մասին իմացել եմ Armenian Code Academy-ի միջոցով։ Դասընթացի ընթացքում ուսումնասիրեցինք տվյալների բազաների հիմունքները, ինչպես նաեւ խորացինք մեր գիտելիքները SQL-ի եւ Python-ի առումով եւ ծանոթացանք Amazon Web Services-ի ամենակարևոր գործառույթներին։ Դասընթացի ավարտից հետո միացա PMI Science-ին Data Team-ին որպես տվյալների վերլուծաբան։ PMI Science համայնք գործակցության համատեքստում հատուկ տեղ է զբաղեցնում հետազոտական խմբերի աջակցման ծրագիրը, որի շրջանակում Հայաստանի առաջատար համալսարանների եւ ինստիտուտների 62 հետազոտական թիմերից յուրաքանչյուրն արդեն ստացել է 7 միլիոն դրամի աջակցություն։ Հետազոտություններն իրականացվել են նյութագիտության, տվյալագիտության, ինժեներության եւ մի շարք այլ ուղղություններով։ Կարևոր է նշել, որ այս դեպքում էլ ասպիրանտական աշխատանքների նման գիտական աշխատանքներն իրականացվում են ամբողջությամբ անկախ եւ դրանց արդյունքում ստեղծված բոլոր հեղինակային իրավունքները պատկանում են հետազոտական թիմին։ PMI Science-ը հանդիսանալով Հայաստանում գիտության մեջ ներդրում կատարող ամենամեծ ընկերություններից մեկը, շահագրգռված է գիտություն ինդուստրիա կապի էֆեկտիվ մեթոդների եւ համագործակցությունների ստեղծմամբ։ Այս նպատակով էլ 2022 թվականին մեկնարկեցինք իր տեսակի մեջ բացառիկ գիտական ինկուբացիայի ծրագիրը, որի շրջանակում գիտնականներն արդեն աշխատում են ինդուստրիայից իջեցված ռեալ գիտական խնդիրների շուրջ, փորձելով տեսական գիտությունը վերածել ինդուստրիայում կիրառելի արդյունքի։ PMI Science-ն ակտիվ մասնակցում է Հայաստանում գիտական եւ կրթական համայնքի կյանքին։ Այնի շուրջ է հավաքում գիտությունն ու ինդուստրիան ամենամյա Ռիթեք կոնֆերանսի ժամանակ։ Կազմակերպում են դատատոններ, հանդիսանում է ինժեներական շաբաթ միջոցառման գլխավոր հովանավորը։ PMI Science-ն աչքաթող չի անում նաեւ ոչ ֆորմալ կրթության ոլորտը։ Հզոր գիտություն, տրեյնինգների շարք, հայ-հնդկական ՏՀՏ գերազանցության կենտրոնում, դասընթացներ PMI Science-ում, որոնք բաց են տարիքային շատ տարբեր խմբերի ուսանողների, գիտնականների եւ հետազոտողների համար։ Այսպիսով ընդհանուր առմամբ PMI Science-ի կողմից իրականացված ծրագրերի արդյունքում ներգրավվել են մագիստրատուրայի ավելի քան 120 ուսանող, ֆակուլտետային հետազոտական 62 թիմ, 40 ասպիրանտ, 200-ից ավել վեբինարների մասնակիցներ, 450 եւ ավել մասնակից հաջողությամբ ավարտած PMI Science-ի դասընթացները։ Կյանքի են կոչվել եւ ներկայումս իրականացման փուլում է 3 մագիստրոսական ծրագիր։